Ողջույն, նոր բացահայտումներով, օգտակար խորհուրդներով լի եթերում կյանքի համն է, առողջ ապրելակերպի ձեր չափաբաժինը։ Մոտակա րոպեների ընթացքում մենք անդրադառնալու ենք այն ամենին, ինչը օգնում է պահպանել առողջությունը։ Իսկ թե ինչ է սպասվում այսօր եթերում, կարող եք տեղեկանալ մեր հաջորդ էջից։ Բժշկական խորհուրդներ, ուզող հարցերի պատասխաններ, հասմիկ բուսատեսակ, ծանոթանում ենք օգտակարությանն ու եթերային յուղի կիրառմանը, մարմնամարզություն, կատարում ենք միասին և ազատվում ծանրության զգացողությունից, դիետա, որ կվերացնի կազմվածքի բոլոր թերությունները, ընտանեկան երջանկության նոր բանաձևը բացահայտված է, որն է դա, դիտում ենք մեր եթերում։ Հարցերի պատասխաններ, ժողովրդական ավանդական բուժիչ միջոցներ ու տարբերակներ։ Ծանոթանում ենք հիվանդությունների նկարագրին, որպեսզի տեղեկացված լինենք և կանխենք դրանք։ Իհարկե եթերում բժշկական խորհուրդներ ամենօրյա էջն է։ Դիտենք թե ինչ է հուզում այսօրվա հեռուստադիտողին։ Բուժական ինչ միջոցի է պետք դիմել գրգռված աղու համախտանիշի դեպքում։ Քնարիկ Կիրակոսյան։ Գրգռված աղու համախտանիշ նշանակում է, երբ աղեստամոքսային տրակտում առկա է ֆունկցիոնալ խանգարում և չկա օրգանական փոփոխություններ։ Գրգռված աղու համախտանիշը շատ տարածված է և զարգացած երկրներում, և զարգացող երկրներում։ Առավել հաճախ գրգռված աղու համախտանիշով տարապում են 15-ից 65 տարեկան անձինք։ Ավելի հաճախ բժշկին դիմում են 30-ից 50 տարեկան անձինք։ Առավել հաճախ գրգռված աղու համախտանիշով տարապում են կանայք, ավելի քիչ տղամարդիկ։ Այս հիվանդությունը իր բոլոր ախտանիշներով ի հայտ է գալի էմոցիոնալ անձնավորությունների մոտ։ Որոշ դեպքերում գրգռված աղու համախտանիշը կարող է զարգանալ նաև վաղ մանկական հասակում։ Որոնք են հիվանդության հիմնական ախտանիշները։ Առաջին ախտանիշը դա դիսկոմֆորտը կամ ցավն է որովանի խորոչում, որը թուլանում կամ կարող է անցնել կղազատությունից հետո։ Ընդ որում, կղազատությունը կարող է լինել ինչպես օրվա մեջ 3-4 անգամ, կամ կարող է դիտվել հակառակ երևույթը, փորկապության ձևով է դա ընթանում, երբ մարդը շաբաթական ունենում է 3 անգամից պակաս կղազատություն։ Բացի այդ, փոխվում է կղանքի ձևը, կոնսիստենցիան, այն կարող է լինել ինչպես ջրիկ, շիլայանման, այնպես էլ պինդ, գնդիկավոր։ Բացի այդ, կղազատությունից հետո կարող է մնալ վկնածության զգացողություն կամ ոչ լրիվ բավարարվածության զգացողություն։ Շատ կարևոր է պացիենտի հոգեբանական առանձնահատկությունները։ Առավել հաճախ այս հիվանդությամբ տարապում են այն անձինք, կամ ավելի խորն է արտահայտում այս հիվանդություն իր բոլոր դրսևորումներով, այն անձանց, որոնք տարապում են վախով, դեպրեսիայով, ունենում են նյարդային հոգեկան որոշակի խանգարումներ։ Սպառում է մեր կյանքին արդյոք գրգռված աղու համախտանիշը, իհարկե ոչ, սակայն այն շատ կարող է վատացնել կյանքի որակը։ Այս համախտանիշով տարապող հիվանդների վարումը շատ ցանկալի է հոգեթերապևտների հետ միասնական կատարել բուժում։ Որ դեպքերում է պետք դիմել բժշկի, քանի որ այն ախտանիշները, որ ես նշեցի գրգռված աղու համախտանիշի ժամանակ, առկա են նաև աղեստամոքսային տրակտի այլ խանգարումների դեպքում, ուստի դիմեք շտապ բժշկի, եթե ձեր կղանքում առկա է արյունք կամ թարախ, բարձրացել է մարմնի ջերմաստիճանը, ունեցել է քաշի կորուստ 1 ամսում 4-5 կիլոգրամից ավել, և եթե լուծը, փորկապությունը կամ վկնածությունը առաջացել են հանկարծակի և որը ուղեկցվում է գազերի դուրս դժվար բերմամբ, ամիջապես պետք է դիմել բժշկի, քանի որ այս կլինիկայի տակ թաքնված կարող է լինել ավելի լուրջ խնդիրներ։ Ինչ պետք է անել տնային պայմաններում այս դեպքում։ Առաջինը պետք է դուք ապահովեք ձեր նորմալ սննդակարգը, զբաղվեք ֆիզիկական վարժություններով, անպայման օգտագործեք հեղուկ, օրեկան 2 լիտրից ոչ պակաս։ Եթե առկա է փորկապություն, ուստի պետք է օգտագործեք այնպիսի սնունդ, որը կանոնավորի ձեր աղիքների գործունեությունը։ Ինչպես նաև փորկապությունների դեպքում կարող եք օգտագործել այն բաղադրատոմսերը, որոնք առաջադրում է ժողովրդական բժշկությունը։ Ինչ պետք է անել տնային պայմաններում, եթե գրգռված աղու համախտանիշի դեպքում ավելի շատ գերակշռում է փորկապությունը։ Նախ հեղուկի քանակ օգտագործել 2 լիտրից ոչ պակաս։ Օգտագործել բջանյութ պարունակող սննդամթերքներ, դրանք բանջարեղենները և մրգերն են, որոնք պետք է լինեն օրեկան 0.5 կիլոգրամից ոչ պակաս։
Իսկ եթե հակառակը ընդհանում է լուծի ձևով, ուստի պետք է մեր սննդակարգից մենք բացառենք բոլոր ճարպոտ ուտելիքները, տապակած ուտելիքները, վկնածության դեպքում, մետեորիզմի դեպքում պետք է սննդակարգից հանել բոլոր լոբազգիները։ Աղիների գործունեությունը լավացնելու համար ժողովրդական բժշկությունը նույնպես առաջադրում է բաղադրատոմսեր, որոնք կարող եք օգտագործել տնային պայմաններում։ Վերցնել 1 թեյ գտալ ոսկե հազարաթերթիկ, 1 թեյ գտալ եղեսպակ, թրմել 1 բաժակ եռացրած ջրի մեջ 2 ժամ, այնուհետև օգտագործել 1 ճաշի գտալից օրը 3-4 անգամ ուտելուց 30 րոպե առաջ։ Նաև շատ օգտակար է եզան լեզուն։ 1 ճաշի գտալ եզան լեզուն նույնպես թրմում են 200 մլիլիտր ջրի մեջ և օգտագործում ենք 1 ճաշի գտալից ուտելուց 20 րոպե առաջ օրական 3-4 անգամ։ Կուզենայի հիշեցնել, որ կենտրոնում կատարվում են բազմաթիվ հետազոտություններ և ներկա պահին գործում են ակցիաներ, որոնք վերաբերվում են վահանաձև եղցին, լյարդին, դրանք կատարվում են անվճար։ Բացի այդ, կատարվում է երեխաների ճիճվակրության ստուգում 4-ից 14 տարեկան երեխաների մոտ համակարգչային մեթոդով։ Կատարվում է որովայնի փոքր կոնքի խորոչի օրգանների սոնոգրաֆիկ հետազոտություն շատ մաչելի տարբերակով, ինչպես նաև կատարվում է ողնաշարի զննում մասնագետի կողմից 4-ից 14 տարեկան երեխաների մոտ նույնպես անվճար։ Բոլոր ցանկացողները կարող են գրանցվել և հետազոտվել։ Եղեք առողջ։ Այսօր կխոսենք մի բուսատեսակի մասին, որ հասմիկ է կոչվում։ Անդրադառնալու ենք նաև հասմիկի եթերային յուղին, որի կիրառմամբ առկա են բազում բուժիչ միջոցներ։ Բացահայտենք այն մեր եթերում։ Հասմիկը դա թփաբույս է, որ ունի կաթնասպիտակավուն ծաղիկներ, հատուկ բույր և եթերային յուղ, որ նշտված է բուժիչ ու ամոքիչ հատկությամբ։ Հին բուժակները կիրառել են հասմիկը բուժիչ նպատակներով, այն օգնել է մաշկային խնդիրների ժամանակ։ Իսկ Հին Չինաստանում հաճախ թերին հասմիկ են ավելացրել, ասելով, որ այն յուրահատուկ բուսատեսակ է։ Հասմիկը պարունակում է մեծ քանակությամբ թթուներ, ընդունված է կիրառել հասմիկի արմատը անկենության ժամանակ ու թուրմեր պատրաստել։ Միգրենի ժամանակային ևս խորհուրդ է տրվում, իսկ խոցային հիվանդություն ունների դեպքում տերևները մանրացնում են ու թուրմեր պատրաստում։ Այն թեյերը, որոնց բաղադրության մեջ հասմիկն է առկա, ապա հանգստացնում են նյարդային համակարգը, բարձրացնում տրամադրությունը և վերացնում հոգնածությունը։ Որպես բուժիչ խոտաբույս հասմիկն աճեցրել են Հին Եգիպտոսում, Հնդկաստանում, Իտալիայում, Ֆրանսիայում։ Այս բույսի եթերային յուղը բավականին դժվար են ստանում, քանի որ հումքը հավաքվում է միայն արևածագին, այն էլ ձեռքով։ Որպեսզի ստանանք 1 կիլոգրամ եթերային յուղ, ապա պետք է հավաքվի մոտ 1 տոննա հասմիկ։ Եթերային յուղը կիրառվում է կոսմետիկ միջոցների, օծանելիքների, խնամքի տարբեր միջոցների արտադրության մեջ։ Քանի որ հասմիկի եթերային յուղը պարունակում է բազում օգտակար նյութեր, այն կիրառվում է նաև բուժիչ նպատակներով։ Տեսնենք, թե որ դեպքերում։ Հասմիկը բնական հանգստացնող միջոց է հանդիսանում, որը տոնուս է հաղորդում։ Եթե մենք հասմիկի եթերային յուղը խառնենք նարնջի եթերային յուղի հետ, ապա կարող ենք կիրառել մաշկի չորության ժամանակ։ Այն կիրառվում է նաև էկզեմայի ժամանակ։ Կա նաև բուժական ևս մեկ միջոց, դա հասմիկի եթերային յուղով թրջոցներն են, որոնք պետք է դնել մաշկի պրոբլեմատիկ հատվածում։ Բավական է միայն 4-ից 5 կաթիլ եթերային յուղը։ Շատ օգտակար են նաև հասմիկի յուղով լոգանքները, որոնք լավացնում են ուղեղի աշխատանքը, բարձրացնում տրամադրությունը։ Ժողովրդական բժշկության մեջ այս բույսի եթերային յուղը կիրառվում է հորմոնալ վիճակը կարգավորելու ու իմունային համակարգը ամրապնդելու համար։ Այն ունակ է լավացնելու նաև արյան շրջանառությունը, վերացնել շնչառական խնդիրները։ Իդեպ հետազոտությունները ապացուցել են, որ հասմիկի եթերային յուղը կանխում է կրծքագեղձի ու ռուսկային հիվանդությունները, այն հիանալի հակաօքսիդացնող միջոց է։ Այս յուղը հարթացնում է մաշկը, թարմություն հաղորդում, վերացնում է մանր կնճիռներն ու էլաստիկ դարձնում։ Եթե այն խառնեք ժոժոբայի յուղի հետ, ապա մերսման համար հիանալի միջոց կստանաք։ Կարելի է նաև հասմիկի եթերային յուղը խառնել վարդի յուղի հետ ու մերսել դեմքի մաշկը։ Սա ևս հիանալի տարբերակ է, որը կվերացնի մաշկի չորությունը, այն գեղեցիկ ու փայլուն կդարձնի։ Իհարկե ցանկացած բուսատեսակ էլ օգտակար է, ճանաչենք օգուտները և կիրառենք դրանք։ Եկավ ամենօրյա դիետաներին ծանոթանալու ժամանակը, կարաչարկենք տարբերակ, որ կշտքի կազմվածքի հետ կապված խնդիրները։
Սա հիանալի դիետա է, որը կօգնի ունենալ գեղեցիկ կազմվածք ու վերացնել թերությունները, այսինքն կուտակված ճարպերը։ Այն ճիշտ կատարելու դեպքում հնարավոր է անգամ կորցնել 8 կիլոգրամ ավելորդ քաշ։ Բացի սննդակարգը, որը կառաջարկենք ձեզ, պետք է ամեն օր մարզվել, հաճախել լոհի կամ մերսումների։ Նրանք, ովքեր փորձել են այս դիետան, ասում են, որ այն մեկ անգամ կատարելով կարելի է բավականին երկար ժամանակով մոռանալ ավելորդ քաշի մասին։ Միայն թե պետք է հրաժարվել հաճախորդվա մեջ տարբեր կերակուրներով սնվելուց ու սուրճի չարաշահումից։ Այժմ կառաջարկենք ձեզ մի քանի օրվա մոտավոր սննդակարգը, որից հետո դուք պետք է 14 օր շարունակ հետևեք նման սննդակարգին։ Առաջին օրը նախաճաշին օգտվեք 1 բաժակ առանց շաքարավազի սուրճից, ճաշին սնվեք 2 հատ լավ եփացած քիթով, 1 հատ լոլիկով ու կանաչեղենով աղցանով։ Ընթրիքին օգտվեք անյուղ մսի կտորից ու 1 բաժակ մածունից։ Հաջորդ օրը նախաճաշին կրկին օգտվեք սուրճից, ճաշին 100 գրամ անյուղ տավարի մսից, որը կարելի է նաև ձիթայով պատրաստել։ Ընթրիքին օգտվեք 2 հատ հավկիթից ու 2 կտոր խոզապուխտից։ Մնացած օրերի համար նախաճաշը նույնն է, միայն թե ճաշին կարող եք սնվել օրինակ մեգական գազարով, պանրով, մրգային աղցանով, կեֆիրով, հազարով ու նման մթերքներով։ Հիշեք, որ ամեն օր կարող եք օգտվել նաև 1 բաժին մսից, բայց չչարաշահեք այն։ Դիետայի ժամանակ մի օգտվեք մրգահյութերից կամ գազավորված ըմպելիքներից։ Հիշեք, որ թույլատրելի է միայն հանքային կամ հասարակ ջուրը։ Ընտանեկան երջանկության գաղտնիքը բացահայտված է, այն հետաքրքիր է և դասվում է նոր բացահայտումների թվին։ Ծանոթանանք։ Կանադացի գիտնականներ նորերս կատարել են մի հետաքրքիր բացահայտում։ Նրանք ցանկացել են հասկանալ, թե ինչու՞մն է թաքնված զույգի համատեղ կյանքի երջանկությունը։ Գիտնականները տարիներ շարունակ կատարել են մի շարք հետազոտություններ, արդյունքում պարզվել է մի հետաքրքիր բացահայտում։ Պարզվում է, որ զույգի համար շատ կարևոր է երկուսով որևէ ալկոհոլային ըմպելիք ըմպելը, իսկ ավելի ստույգ՝ գինու համատեղ վայելումը։ Երբ գիտնականները հետազոտեցին հազարավոր ընտանիքների համատեղ կյանքը, բացահայտվեց, որ առավել երջանիկ են իրենց գումային զույգերը, ովքեր օգտվում են սպիրտային ըմպելիքներից ոչ թե առանձին-առանձին, այլ միասին, մեկ սեղանի շուրջ։ Սա գիտնականները բացատրում են նրանով նաև, որ այսպես զույգը թուլացնում են նյարդերը, արդյունքում նրանք անկեղծ շփվում են ու հանգստանում։ Իհարկե, սա չի նշանակում, որ պետք է տարվել արբեցողությամբ։ Խոսքը վերաբերում է ամիսը մի քանի անգամ նման երեկույթներին, որոնք օգտակար են։ Իսկ այժմ ամրապնդում ենք մկանները, գեղեցիկ կազմվածք ձեռք բերում, իհարկե եկավ մարզվելու ժամանակը։ Այս վարժությունը կօգնի վերացնել ողնաշարային խնդիրները, թեթևակի հրումներ կատարեք, իսկ ձեռքերը միասին վեր բարձրացրեք, հնարավորինս ցիկ վիճակում։ Հիշեք, որ յուրաքանչյուր վարժություն լավացնում է արյան շրջանառությունը, ուժ ու եռանդ պարգևում։ Վարժություն ստեփի օգնությամբ բարձրանում ենք ստեփի վրա, բարձրացնում ոտքը ու ձեռքերով ծապ տալիս, կատարեք կրկին 10-ից 15 անգամ։ Հաղորդմանը սպասարկում է Էմ Զաքարյան գեղեցկության սրահը, ոճաբան վարսահարդար Ռադիկ Զաքարյանը։ Ավարտին մոտեցավ ևս մեկ հաղորդում, սակայն դուք կարող եք փնտրել մեզ յուրաքանչյուր երկու շաբթի ծուրփաթ, իհարկե ATV-ի եթերում, մեր հաղորդումները առկա են նաև YouTube-ում, կհանդիպենք շատ շուտով։